Tyris, Pare, Parierego, Parikisher. Աշխարհի 4 ծագերեն ինձ հետևով բոլոր մարդկանց բարե։ Այսօր ցեզ հետ պիտի պատրաստենք փոգեր։ Այսօր ցեզ համար պիտի պատրաստեմ փոգեր։ Ինչ է փոգերը։ Մեր աշակերտության շրջանին նախաճաշի եղած է այն մարդիկ, որոնք գործի կշտապեն և չեն նախաճաշաստուն անպայման ամենահամով և ամենը ցանկալի նախաճաշը գտնալ։ Փոգեր է անունը, իր անվանումը արաբերեն արմատունի Սիմիտ Սամիտ, մանը աղած Ալյուր։ Ես աղա, թուն աղա, մեր Ալյուրը ով աղա։ Թուն աղա, ես աղա, մեր Ալյուրը ով աղա։ Ինչ կարտեց։ Շատերը փոգերին գնաք հանդիպիր բորսո քրականության ստեղծագործությունների մեջ։ Մեր նախահայրերը, որոնք ապրած են Բոլիս, թեկուզ ավոնց սեղաններու վրա, թեի սեղաններու վրա, իրանք զրույցներու ժամանակ կիսված այդ հարցն է։ Առ այսօր մեր կյանքի մեջ առկա է և ինձ համար շատ հաճելի ուտելիք է։ Հիմա գարո դախտ է 20 տարի արդեն Հայաստան խաբրին և Բոլիս են մարդ ու կա գսեմ, որ փոգեղ բեր։ Այդ ժամանակ հագարակներ, երբ Բոլիս ինչ-որ հյուր կունենայինք, անպայման իրեն փոգեղ գվիրասիրենք։ Ոս որի այդ ափը եթե օրվը վտտելու է լակ, ամբողջ այդ ափը Բալյան ընտանիքի կառուցած բառատներն են, որ գզարդարեն։ Եվ այդ բտույտի ժամանակ անպայման թորորից ձերքը փոգեր ընկնումա և նավ գնստինք, և այդ փոգերը կեսը թուն գտես, մյուս կեսը ջայերում գտես։ Երևի Հակոբ Բարոյանն ալ երբ կգրեր բտույտ բորսը թաղերու մեջ, անպայման փոգեր ուներ քրմանը։ Անցինք փառատրադոմսին, փոգերի մասին շատ խոսեցանք, բայց կարևոր է անշուշտ, որովհետև ինքը ինչքան որ ձագնապատի են հայկական ուտելիք չէ, հայկականացած է, քանի որ մեր առօրյայինը մաս կկազմեր։ Հիմա անցնենք փառատրադոմսին։ Արևածաղկից հետ չուր երկու տեսակի մեր այլները ծորինի, առաջի կարգի և երկրորդ կարգի, գատ, կաղջ, չուրմոտ կաղջ, շաքարավազ և թթխմոր։ Անցյալի մեր եթե ներու ժամանակ թթխմորը նախորով կպատրաստենք, հիմա այդպես չի տրենք, հիմա պիտի խառնենք առաջերուկները իրար, փոշիները խառնելը հետո, այնուհետև Ալյուրը կամաց-կամաց պիտի խառնենք մեջը, որպեսզի հասնենք այդ ականջի բլթակին և գերանք, և ականջի բլթակի փակությամբ լախմորը, ուրեմն մեր փոգերի խմորը պատրաստ է։ Շաքարավազ և ցեդ փառատրադոմս։ Երբ Բոլիս Գաբրիելի շրջանը պարտավորվեցան նավով դպրոցերտա, իմ վերջին դպրոցը, որ բավական դպրոցի անցա, վերջին դպրոցս գետրոնական ազգային վարժարանն է, ինձ համար դպրոցական շրջանի կակատնագետն էր, և երբ դպրոց պետք է երթայի, անպայման նա պետք է նստեի, որպեսի ասիական ափեն եվրոպական ափան ծնի։ Փոգերը իսկապես իմ նախաճաշի դառնա։ Ուրեմն անցնենք փառատրադոմսին, թթխմորը տրինք, շաքարը տրինք, արևածաղկից հետը տրինք և գատը ավելցնենք։ Հիմա չուրը պետք է ավելցնենք, ալնան ավելցնենք, այնուհետև ալյուրները ավելցնենք և հարիչի մեջ հարենք։ Ես ալյուրի չապապաժին չի գտնամ սել հիմա, առաջ մեկ հատ խառնենք, տեսնենք, ինչքան ալյուր որ առնենք, դու պետք է որոշեք, պիտի ազգաք, որ այդ փակությամբ եղավ, բլթակի, ուրեմն խմորը պատրաստ է։ Հիմա ես առաջի փուլով մեկ հատ հարեմ, տեսնենք ինչպես եղավ, այնուհետև գնալ ավելցնենք, դա չավելցնենք։ Մոտիկ եկեք մանրամասները տեսնելու համար, որտեղ նորեն ալյուր պետք է ավելցնենք։ Ուրեմն մեր ունեցած հեղուկ իրավիճակին 1 կիլո ալյուր գերթա մեր ամբողջ ալյուրը օգտագործեցինք, ասալեցնեմ և վերջինական հարեմ ու խմորը տանիք հանգստանալու։ Ահավասիք մեր խմորը, տեսեք պապկությունը, նայք ձերքս չի փակիր, տեսեք, բայց այն ամենայնիվ քիչ մի պիտի ալյուր օդեմ, տնեմ այն ամանի մեջ, որտեղ պիտի հանգստանա ինքը, և 45 վայրկյան ցկեմ, որ ինքը լավ հանգստանա։ Ահավասիք մեր խմորը, մեր գարոդախտի հացը, հիմա մեր խմորի վրա ծածկենք, այսինքն այդ նույն հարսը, որ ավելի արևային եթե նույն ժամանակ սերեմ, թող հարս մնա 45 վայրկյան հետո, քան տեսնենք ինչ վիճակի մեջ է մեր խմորը։ Հիմա երկրորդ տարբերակը, որ հիմա ցեզի հետ պիտի փորձեմ, եկեք ավելի հեվերթամ և ավելի մանգանամ, ես երբեք շոմին չէի սիրեր և Կարագյոսյան վարժարան երբ զորվեի, շաբաթը մեկ անգամ քոնե շոմին գնար, մինչև ես իրեն գուտեի, թե ինքը ինձ ուտեր չեմ գիտեր,
բայց հետո կամաց կամաց վարժվեցա եւ հիմա շատ քսիրեմ բայց ցեզի կարևոր դերեկություն ունեմ շոմինը եփած գնանք համարել թույն է եւ ընդհանրապես չեփած գնանք համարել որ ամենալավ թեորակենեն մեկն է այդ սպաճերը ես այսօր շոմինը չի գիտի եփեմ նույն այն փաղաթի չեն որ դրել էի տասական փոգերի մեջ ասոր մեջ ապրել եմ թփխմոր աղ շաքարավազ արևածաղկի ցետ Եվ հիմա ճուրի դեր պետք է ավելցնեմ շոմինի հյութը Ավասի կտեսնի հիմա երբ որ մոդենակ արդեն մանրամասնությունները տեսնելու համար կտեսնեք որ ինչ քեղեցիկ գույն ունի ու պետք է երբ որ ճաշի կտալ ավելցնեմ շոմինի հյուս առաջ հյուս ավելցնեմ Ավասի հիմա պետք է ավելցնեմ ճուրի դեր այն նույն չապաբալինով ինչ որ առաջին տասականի մեջ ուսի անոր դեր պետք է ավելցնեմ շոմինի հյութը Ձեզ հետ միասին երկրորդ տարբերակը, այն երկրորդ տարբերակը, որ նոր գիտի փորձեմ, ասա մեջ պետք է ավելցնեմ լորիկի հյութ, լորիկի ջուր, իր թանձրուկով, բայց միայն հյութը չէ, լորիկն ավելի է մեջը, այնուհետև պիտի խառնենք արյունը տեսնենք, բայց ընդհանուր չափաբաժինը, մեկ կիլո արյունը, դատ-դատ փոգեր, այդպես կդանչեն բորսո փողոցները, անշուշտ ոչ այլն, եկեք մոտիկ Եկեք ցեզի կդանեմ, համայակի մոտ տանեմ, համայակ ջան։ Եկեք։ Եգան, եգան, մոկաց արսեն, հարալո, հարալո Սկսինք մեր առաջին դարբերակով, տասական փոգեղ Դեսեք թե ինչպես արդը Հարսի կողը թե արդակնոց Դեսեք թե ինչքան լավ պարստացավ խմորը Խմորը արդեն շատ լավ պատրաստվել է Հիմա եմ նմայի չապով մանդարին ոչ մանդոլին, մանդալին, մանդալինի չապով, նումայի չապով գդորում պետք է վերցնենք կունտմը, ապա այդ կունտը պետք է ինչպես հյուսենք ցույց տամ ձեզ, եկեք մոտիկ հյուս կնել է հետո, օղակ պետք է գազմենք Այն է դեր թափենք դոշաբի մեջ եւ ձածկենք կունջուտով։ Ավասիկ երկրորդ ափսեն ալբադրաստե երկուապ շոմինով երկուապ լոլիկով։ Գնաց։ Ավասիկ փոգերները փորեն թուրս եկան դակ-դակ ճիշտ մանգություն հիշեցնող ոդով։ Դեսեք ցերի ցույց տամ լոլիկով դարբերակը։ Այդ ինչ համով է եւ քրթխթան։ Հոդը հիասքան չէ։ որ փորձեք ինձ քրեք անպայման դեսեք շոմինով դարբերակը դարձյալ շատ լավ եփված եւ համով հոդով ու տասական դարբերակը ցայնը լսեցիք վերամշուլը մեր փոգերի խմորեն քիչ մավելցավ նայեք նորեն մաֆին պատրաստեցինք հացեր այսպես օֆ Մանգութենեն բադանեգություն, բադանեգութենեն մինչև երդասարդություն, օղակ առ օղակ, ահավասի այս փոգեղը իմ կյանքի մեջ էր, այսօր ես ձեզ հետ ապրեցա այդ գարդախտը, փորձեցի դու նպատրաստել փոգեղ, այդ նույն հոդը հիմա մեր տան պահանոցի մեջ ամբողջ, փորձեք անպայման, արդեն իրար հետ օղակ առ օղակ սկսեցինք կապվի, հացին երկը միշտ ձեզ հետ թողնելա, մինչ նոր հանդիպում, հետևեք ինձ, չմոռանաք հավի։